Nossa, não deixa assim, ela quer arrumar uma mulher pra Lunes. Lunes, já, inches, almen, alcan, bot, que gangrum, e foi as garnis, né? Tio. Como é que dizes, ornel, quem? Vamos ver, demorou-se da sua leite. Para, Mikael, eu não quis chamar. Pajar, que da sua dona, que é porque você deu ornel, quem? Ուժեղ կրեատիվը, ճիշտ ասա, քո միտքնա տելևոնին, հը? Ու միջարյուց, ուրա լևոնը? Ուշանում ասեց լանչից հետո կհասնի։ Հարսա էլ այմ արդի, ես է հույսով էի կգա, մեքենայի բանալները կտամ, կտանի մեքենաս կլվա։ Մենք կտանենք։ Մեքենայի մասին արդոս կգնում, մեքենակ շեր գիտեք? Հա, երկու արհուլով որի ես։ Նան պայման։ Ծամակատի պես եք կշմել է, հա։ Չէ, մենք միակ հրազ դանցիներն ենք, որ աղարյա չենք տղել։ Երևի նրա աշվին, որ երբեք ավտո չեք ունեցել։ Այ, Լունե ջան, այսօր Լևոնին լրիվ լրացնում ես, հավազից։ Լավ, ցես կանենք։ Այս 5000-ը կտակ Մոյշիկին, թո ինքը մեքենան վերցնի, մրցնի Մոյկա, դուք չքշեք, բազան։ Ինչ եք նստել, պիլոտ։ Հեսա կնում ենք, գրիպսի մետ ուտա իր վետրու ենք վերցում, ոտ ճարսրպիչ, կնում ենք Միկալյանի ավտոն լիավում ենք, այդ 5000-ը դնում ենք ճենքներ ենց։ Դասեց, կակրաս էդ 5000 դրամով են լիզիս համար ծաղի կարդ է։ Սի գնելով նվեր բոքսը խանութ սրահից ամբողջ տեսականին կզեղչվի 10-ից 15%-ով։ Ակցիան գործում է փետրվարի 11-ից 14-ը ներառյալ։ Է շատ լավ է։ Ընտիր։ Պեպսիս ա։ Իպսի մետար, կարաս մեզ վետրու տաս սրպիչ օճար մեկ է կուպկա։ Ես գիտեի, որ ես օրը գալույա։ Ինչ օր։ Իմ տղաները որոշել են լողանալ։ Չէ ինչ լողանալ, Իպսի մետար, մենք ավելի լավ բանիք մտած է։ Ինչ ես շպտվարուշ, չի ստացվի էին։ Արխայն, մի չորս դրկը բացվի։ Բայց արի մինչև լվանալը, մետ նայք Միկալյանի ավտի մեջ միշկա չկա։ Դավայ, դու հետևից ես միջից։ Կա։ Կսես ապեր։ Չէ լավա, մերս չեմ ուղ։ Նող։ Հատ։ Հել այն չեմ գտել։ Հետի դիրտեղը, կաղա Միկայլներ դրելա, որ մեզ տուգի։ Հապես Միկայլը մի ինչ գիտի, որ մենք ենք իր ավտոն նվալու։ Հանուշ, ես ինչ ա։ Ես կամ իլիկա, կամ է գրտրատ։
կյանքը ինձ չէր պատրաստել սրան։ Դու եբ է տենց ռոմանտիկ բաներ ասել, ինչ ա եղե։ Ոնց որ կասեր ընգիրս, հեզ լավ բան չհեղալ։ 15,000 դրամը։ Ինչի համար։ Գնամ Էլիզայի համար ծաղիկ առնեմ, նվինեմ իրան։ Ու Էլիզան քեզ ու ծաղիկները լուսամուտից կշպտի ներքև, ու դու ավելի շուտ կհասնես, քան ծաղիկները։ Ինչ գիտես։ Որտեղ դու ֆիզիկա ես, դու չես կարա 5,000 դրամով նեն ծաղիկ առնես, որ քո քաշից ավել լինի։ Ավելի ինչ գիտես, որ Էլիզան ծաղիկը կշպրտի ներքև։ Կարո՞ղ է չշպրտի ներքև, բայց ուրիշ բան կանի ուրեմն։ Ինչ։ Եթե նա ինչի չեմ կարա ասեմ։ Ախպերական տուր էլ է 5,000 դրամը, ես ինձ կնվիրեմ, որ Էլիզան չի իմանա, որ ես եմ նվիրը։ Բայց նվիրելու իմաստը ո՞րն է։ 5,000 դրամի ժալետ է, հա։ Քնա ար, չուշանաս։ Ապրես։ Պինգվին ռոմանտիկ։ Շոքան մամա ջան, շոքան Կար։ Ես քեզ դիխոր ախպերս, սապոկները սեղմում են։ Անես գլորիսը կերես, համիտ հաստատ չես կերես, տրամը թող բարձանը։ Վարուշ, ասենք լավ 5,000 դրամ աշխատեցինք ավտոլվալով, բայց մեր պարտք անում է 24,000 դրամ։ Ու Ու մենք ինչքան պիտի ավտո լվանք, որ 24,000 դրամ պարտքը փանգենք։ Չմտածես, մի դուր կբացվի։ Բարև ձեզ։ Բավախ բլես։ Ուժ մոտիկ չես։ Տղեք ջան, Մոյկո մերթ ես, որ պրծնեք իմ ավտոն էլ կլվակ։ Պրոբլեմ չկա, 5,000 դրամ, ախպեր։ Շատ լավ։ Սանո պեծ անի։ Եղավ, մերսի։ Ձար, այդ 5,000-ը կտաս էլիզի համար պատուկ խաղալի խարնը։ Հրա դեղի, սիրել եմ է չապուս ամանկա վարուշ։ Հանդում ես սարտամ։ Հան են չի պիտի խանդեմ։ Այդ բարը միշտ կինոներից եմ լսել, ուսաս պարին միշտ օգտագործում։ Ի՞նչն է այդ հայկական տուրակությունները, վարուշ։ Գնա դեմը մի քիչ սրտի մեռա մաքրելով սաղ ավտոն։ Լավ։ Սա պոտենցիալ մատա, հասեն չի կիսա թողը։ Յա։ Մեռածի ծաղիկները չնաց մեռած չի, թվով կենտեն։ Ամենա գեգեցիկին։ Շիբեք, ես պերած Մարտինի պրոֆեսոր։ Մարտինի, թե ատ Մարտինի։ Ես իր այդ ենքան մոտիկ եմ, որ Մարտինի եմ ասում։ Պարսա։ Եպե։ Ես ես սարկը։ Խրիզանտեմ։ Ախ առաջին հերթին Խրիզանտեմ չի վարդ, հա։ Իգորդեմ, որ տեղից։ Ես երևի ծաղկի սրահից։ Նկատի ունեմ, ում ա բերե, ով ա բերե, երբ ա բերե։ Վայ դե պարոն Միքայելյան, սարքեցիք ստոկ ձե կագդան։ Ես ու Անատոլի Վասերմանը չեմ, որ սա հարցերի պատասխանի մնա։ Ես ավելնավա գնեմ սուրճ տնեմ, իմ մոտ էտ ավելնավա ստացեմ։ Դե իսկ ես կպարզեմ, ով ա բերե, երբ ա բերե։ Բարև ձեզ։ Ես իհարկե շատ ուրախ եմ, որ մեր եւ Mobile Center-ի համագործակցությունը ընթանում է շատ հիանալի կերպով, բայց հավատացեք, ծաղիկ ուղարկելու կարիք չկար։
Հատուկ չեք ուարկե։ Լավ, լավ։ Հավատացեք, գլորիսի նման գործընկեր ունենալը մեզ համար մեծ հպարտություն է, բայց ծաղիկ ուարկելու կարիք չկար։ Հատուկ չեք, համ։ Լավ։ Դուք զանգահարել եք Ֆուդիեյը։ Ֆուդիեյը կյանքը կարճ է երկար սոված մնալու համար։ Մեր մտածածն է։ Ֆուդիեյը Արուսիկը լսում է։ Արուսիկ ջան, բարի ձեզ։ Սենց մի հարցով եմ ձեզ զանգահարել։ Մի րոպե։ Բայց մենք պետք է չայ կոֆի գուլոնի արշավը մտածենք, իսկ մյուս խումբը թեյդա թեյերի արշավը, չէ՞։ Հա, բայց թեյդայի արշավն էլ մենք պետք է մտածենք, որտեղ կարան ու վարուժը չեն մտածել։ Ընդհանրապես չեն մտածել։ Ինչի՞ իրանք ընդհանրապես մտածում են։ Ինչու ես ստիպում դառնամ 2007 թվականի ընդդիմադիր քաղաքացի ու քեզ ասեմ, ինչու ես ուսանում Լևոն։ Էլ չի կրկնվի։ Կրկնում եմ, էլ չի կրկնվի։ Մնում ես կրկնվել։ Բախտը բերել է Ֆուդին ժամանակին են առաքում, թե չէ քեզ էի ուտելու։ Ինչու շատ կարևոր բան եմ բաց թողել։ Ֆիդիտաների դայրեկտորիտ մեքենան լվանալու։ Հիմա կտանեմ։ Միշտ ավիր, արդեն ուշա։ Են հրազդան գետի ջրեր արդեն տարել են լվանալու։ Լանչ են եք։ Չէ։ Զանգեք Ֆուդի, պատվիրեք։ Եվ իհարկե, ով եթե ոչ 379 գարեջուրը կարող էր հիացնել մեզ այսպիսի հրաշալի անակնկալով։ Դուք չեք կարող արկեց ծաղիկները։ Տեսնելով այս ծաղիկները ես մի անգամից հասկացա, որ ռուսկի բիսկվիտն է ուղարկե։ Այո, որովհետև այս ծաղիկները ձեր թխվածքի պես թարմ են և անկրկնելի։ Ա, դուք չեք կարող արկել։ Բայց ամեն դեպքում թարմի պահը կոմպլիմենտ չէր։ Մանավանդ են ելակովը։ Այդ շատ եմ սիրում։ Ձանք։ Հայր։ Այս կարող եմ սյոտկի կոկոկորեան բյութինը։ Սիրո տոներին ընդառաջ փետրվարի 10-ից 17-ը ներառյալ Mobile Centrum ձեռք բեր սուպեր գնով ցանկացած iPhone 13-րդ կամ 14-րդ շարքից և ստացիր նվեր անլար լիցքավորիչ Mobile Center Apple-ի պաշտոնական ներկրողը Հայաստանում։ Պապա հրաստանն է զանգում վարուժ։ Էլի պիտի խափեմ պապային։ Բարև պապա ջան, ո՞նց ես։ Դու ես լավ եմ, դուք ո՞նց եք։ Գնացիք տարակ Նոյի ագրավը։ Դե ասինք, քանի գործերներ էստեղ լավա, ուզում ենք մնանք փող աշխատենք։ Բայց լավա որ։ Ո՞նց լավ, ճիշտ ես տնն պապա ջան, մեզ ինչ ավտո են տվել։ Ծառայողական է։ Չէ, գերմանական։ Այդ չէ գրեզինի ձեռնոցներով։ Բանը, ասեցինք ավտոն լվանք, պապա ջան։ Ոնց, մեղ չեք ես մինուս 30-ին ավտո են լվում։ Այդ հրազդանում է մինուս 30, ստեղ պլյուս 30 է։ Աչկիս դուք մի փորձանքի մեջ ընկել եք, չեք ասում, ես վաղը կգամ Երևան։ Չէ, պապա ջան, միան հանգստացի է Երևան գալ պեջի, մենք ես իրիկունը կզանգենք, անպայման կզանգենք, պապ ջան։ Կարո, իրիկունը պտի զանգենք պապային, որ չզանգեցինք, հաստատ գալի աստեղ խայտարակ ելնենք։ Կզանգենք ասենք թեյդա թեյ։ Ինչի? Ռիպսիկ տոտան ասում են, որ թեյդա թեյը հանգստացնում է։ Սենց նրբաճաշակ ու կոքիկ ծաղիկներ միայն Ռոբերտոյից կարող է լիներ։ Ուղղակի մի հատ բացիկ կարող եք դնել, մեջը գրել Ռոբերտին Ռոբերտոյից, որպեսզի հասկանալի լինի, որ ձեր կողմից է։ Ա, դուք չեք ուղարկե։ Լավ։ Հա, ով կարար լիներ։ Դե իհարկե,
Ո՞նց մտքովը չեր անցե։ Ինչ աղա։ Էլիս, ասա որ այս ծաղիկները քոնն են։ Ինչ կրեատիվ բան ես մտածել, եթե նվիրում ես, ուրեմն իմնա։ Չէ, ի նկատում եմ, որ այս ծաղիկները դու նվիրել ես ինձ։ Ես քեզ ծաղիկ։ Ոլորտներս արի կոնֆերանս, Ռոբերտոյի ներկայացուցիչն է եկել։ Չոր կոպի։ Ասի հայել քեզ հետ ինչ էր գան։ Գովազդում անպայման պետք է շեշտվի, որ Ռոբերտոն 3 ամիսը 1 խաղարկում է ավտոմեքենան։ Շատ լավ։ Բայց եթե 100 000 դրամ եւ ավել գնում ես կատարում, չես սպասում հաջորդ խաղարկության, այլ միանգամից ասում ես եզրափակիչ փուլին։ Շատ լավ։ Հրաշալի։ Այո, մեկ էլ ամիջի քեր գերեզիկ զով կազմակերպենք։ Ուղղակի գովազդի վրա կաշխատեն ոչ թե այս խմբի ներկայացուցիչները, որովհետեւ նրանք շատ ծառաբեռնված են, այլ մյուս խմբի ներկայացուցիչները իմիջարություն են, իա։ Ինձ կներեք, դուք շարունակեք ձեր բրիֆը, ես մի քանի րոպե կգամ։ Ես վիճացեր վիճակ։ Միքայլյանից ասեմ, Մոյկայում ահավոր հերթ էր, Մոյշիկն էլ ահավոր զբաղված էր, ու որոշեցինք, քո ձեր ավտոն մենք նվանանք։ Ով է մեքենաս խազել։ Միքայլյան ջան, մենք առաջին անգամ ենք ավտո նվանում։ Մի անգամ է նվան կասի։ Գիտեք ես ինչա։ Մենք երկու տարբերակ ունենք։ Կամ իլիկա, կամ գրտնակա։ Իսկ տեսել եք իլիկով կամ գրտնակով լանգետ ու քյուֆտա ոնց են ծեծում։ Ճիշտն ասա չէ։ Բա հիմա կտեսնեք։ Վանուշ թրան։ Կանգնեք, տղեք։ Կանգնեք, տղեք։ Կարողանի։ Կարող։ Տղեք, կանգնեք։ Կանգնեք, տղեք։ Սա էլ է ծաղիկի մեջ էր դրված։ Հեղինակը պարզաղովա։ Հելիս, մի հատ շուտ GPS-ի բրաստետերով նայի, տես ուրեն դրանք։ Շիրակի մեկա, ռեզոն կավիքի սրահում են։ Արսա։ Արսա։ Կարես որտեղ են։ Դե եթե չենք պայթել, ուրեմն Երևանում ենք։ Ես ինձ սիրուն ես Երևանը։ Վանուշ, լավ բան մտածեցի։ Հլա։ Արիստեղից զանգենք պապայիդ, ասենք, որ մենք ստեղ ենք ապրում, հել չի հելինգա հետևներիցս։ Ապրես։ Տնիջի ունես։ Ինչ։ Տնիջի։ Ոտ ինչա։ Տնիջի, անա։ Ունես։ Չճանաչեցիր, Գոֆաստի անմանները հոլովակի տղաներն են։ Ա, հիշեցի։ Երևի էլ ինչ-որ գրյածի բան են մտածել։ Հիանալիա, մեզ ոտ Գովազդա պետք։ Պապա ջան, ո՞նց ես։ Հլի ինչ լավ տեղ ենք մնում, հլի ինչ բոմբ տեղ է, հլի ինչ տուն են տվել մեզ, ուչ է, դղյակ է, դղյակ, հլի ես անկողին, ով է։ Պապա ջան, բա Ալենա ինչքան շատ տելևիզորներ ունենք։ Բա մի հատ մեզ ուղարկեք, մենք չունենք տելևիզոր, հարևաններից ենք իմանում նորությունները։ Եղա պապա ջան։ Իսկ էսի բաբշե թակավորական աթորա։ Բռնում ես ճոճը, պապա ջան։ Իու։
Խնդրեմ, սա էլ գոպաստի ղեկավարությունը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Աշկես հարեմեն եղբայրները արդեն հասցրել են ստեղ ամեն ինչ հարեմանել։ Ստեղ։ Երբ տեսանք ձեր աշխատակիցներին, հասկացանք, որ ինչ-որ օրիգինալ ու գրիացի բան եք մտածել։ Վստահ եմ, եկել եք ինչ-որ օրիգինալ առաջարկով։ Մեր գործակալությունը միշտ տարբերվել է օրիգինալ առաջարկներով, այո։ Գործի ստանդարտ մոտեցում կարող են ցուցաբերել բոլորը, բայց այ գոֆաստը մտածում է յուրովի։ Հիմա կանչեմ իմ մարքեթինգի պատասխանատուին։ Շատ լավ։ Ելես։ Հիմա դես սուրի կատեին, դես ինչ եմ անում։ Դու չես հասկանում, որ ամեն գնով մենք իրաց պետք է պահենք ու պայպայենք։ Ավելի Էլիս, ես այսօր առավոտը պլանավորել էի սրացից խորոված պատրաստ եմ, ու ինձ ասպես պահենք պայպայենք։ Չես նկատել, որ իրենց հայտնվելուց հետո գոֆաստը, գոֆաստի պակաս չունի։ Նայք, ձեր պատկը կազմում է 24,052,000 դրամ։ Ճիշտ է։ Չէ։ Ես իմ ներվերը արդեն չի երկում, դու բացատրի։ Ձեր պարտքը կազմում էր 24,052,000 ջապ, ճիշտ է։ Ինչքան ասես։ Այսօր դուք Միքայլյանի մեքենային պատճառել եք ուղիղ 1,000,000 դրամի վնաս։ Բայց դրանից ձեր պարտքը չի ավելանում եւ դառնում 25,052,000 դրամ։ Որովհետեւ այդ նույն ընթացքում դուք նաև բերել եք ռեզոն կաուի սրահի գովազդը։ Պարզ է։ Ոնց ասես։ Այսինքն ձեր գումարը դառնում է 24,052,200 դրամ։ Դա ինչի 200 ավելացավ։ Այդ 200 դրամը դրել էի մեքենայի կովրիկի տակ, որպեսզի Մոյշիկին փորձեմ։ Էդե դուք փորձվեցիք։ Այսինքն ձեր ընդհանուր պարտքը ոչ ավելացավ, ոչ է պակասեց։ Լավ չի։ Այսօրվա օրը կարելի է համարել բարի։ Նայածուն համար։ Դու բոլո՞ եղի։ 5 րոպեից հետ եմ գալիս։ Եթե ծաղիկները կերած չլինեք, զանգում եմ ոստիկանություն, կգնաք ընդեղ ինչ կուզեք կուտեք։ Ստա։ Բայց դու իմ աստուն մարդ ես։ Ինչի՞։ Դու լավը պապում խաղալիկը չորը։ Պապա։ Պապում խաղալիկը որ արմեի։ Ոնց է ընտրելու։ Ես ծաղիկը համը բուսավանա։ Իրա այդ նյատին կուտեն։ Կուտենք չէ, կուտես։ Բամը, բոսից ես ոպտում մարդ։ Համա Վալուշան, ես տունը կերել եկել եմ։ Շոկան։ Ոսինը ես ծաղիկի սիկսի ու ոչ ես այն բանը կասում։ Էսի ոչ ես այն, նա։ Չէ։ Ոչ ես այն կլներ, որ ծաղիկը վերցեր ու Վալուշ։ Պարսոնքը վաթը մուրունիքի չկա, ես բանի բայց։